Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Կլեմ հարաբերություն գստակության փոխնախագահ Արտակ Զեյնալյանին, պարոն Զեյնալյան, անչափ շնորհակալ ժամանակ դիտակ եկակտաղար։ Այս պահին մոտավորապես 10,000 մարդ համարյա թե Արցախից դուրս է եկել, անգամ ցավալի պատահար է տեղի ունեցել բենզոլացակայաններից մեկի մոտ կուտակված մեր հայրենակիցներն են զոհվել բազմաթիվ վիրավորներ կամ պայթյունի հետևանքով, փաստորեն 11 գաղտի ճանապարհին անգամ մայրաղետներ են տեղի ունենում մեր հայրենակիցների հետ, բայց սրանք արդեն հետևանքներն են։ Որոնք են հիմնական պատճառները, մենք ինչու պիտի 21-րդ դարում 2023 թվականին խոսենք հայերի էթնիկ զտումների մասին, վերջոս 1915 թվականը չէ, կան բարձր տեխնոլոգիաներ, տեղեկատվական հնարավորություններ, քարոշչական ռեսուրս, ստացվում է, որ ժամանակը առաջ է գնում, բայց մարդկությունը խոշոր հաշվով չի փոխվում։ Ես պետք է ասեի բար երկով, բայց ցավոք երեկոն բոլորովին բարի չի, մենք շատ ողբերգական լուր ստացանք Ստեփանակերտից, որ տարողությունը բռնկվել է, պայթել է և ունենք շատ մեծ քանակով զոհեր։ Շատ ցավալի է։ Ինչ է հանգեցրեց այս ամենին։ Սխալ կառավարումը հանգեցրեց այս ամենին անարդյունավետ օգտագործումը մեր ռեսուրսների։ Ժողովրդական խնդիրները, որոնք հետևանք էին անարդարության Հայաստանում, այս ամենին հանգեցրեց հոկտեմբերի 27-ի ոչրագործությունը։ Լրիվ այլ ընթացքում ունենար Հայաստանը, եթե Հայաստանում տեղի չունենար այդ ոչրագործությունը, իրականացված չլներ այդ ահաբեկչությունը և հեղաշրջումը Հայաստանում։ Այս ամենը տեղի չէր ունենա, եթե 2004 թվականին չդադարեցվեր բանակի զինումը, կատարելագործումը, վարժումը, վարժեցնելը։ Այս ամենը տեղի չէր ունենա, եթե Հայաստանում ընտրությունները չկեղծվեին, իշխանությունը հնարավորություն էր ձևավորել ընտրություններով։ Այս ամենը տեղի ունեցած չէր լինի, եթե 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո արցախյան իշխանությունները համաձայնվեին սկանդինավյան խաղապահներին։ Այս ամենը տեղի չէր ունենա, եթե տեղ ունեցած չէր լինի, եթե մեր ողջ ռեսուրսները դրված չլինեին մի զամբյուղի մեջ, եթե արտաքին քաղաքականությունը տարբերակված լիներ, դիվերսիֆիկացված լիներ, այս ամենը տեղի ունեցած չէր լինի։ Այս ամենը տեղի ունեցած չէր լինի, եթե Արցախում տեղի ունեցած չլիներ հեղաշրջումը, վերջին հեղաշրջումը։ Այս ամենը տեղի ունեցած չէր լինի, եթե Արցախի իշխանությունները դիմաց լինեին ՄԱԿ-ին, կատարած լինեին այն քայլերը, որոնք մենք խորհուրդ էինք տվել, միջազգային իրավունքով ընդունված հղկված ճանապարհներ, դիմեին միջազգային կազմակերպություններին, անդամակցեին այդ կազմակերպություններին։ Սխալները շատ են, որ թույլ ենք տվել, անկախ նրանից, թե ինչ անձ է դրա ետևում կանգնած, դա բոլորիս սխալն է և բոլորիս ողբերգությունն է։ Սակայն այս ամենից պետք է հետևություններ անել և երկարաժամկետ պլաններ գծել ու առանց շեղվելու այդ ուղությունից գնալ դրա ետևից։ Նիկոլ Փաշինյանի կիրակնօրյա ուղերձը Հայաստանի արտաքին քաղաքական ուղղության փոփոխության մասին էր ձեզ։ Դա մարտահրավերների մասին էր, այն մարտահրավերների, որոնք ծառացած են մեր ազգի, մեր ժողովրդի, մեր պետության, մեր պետականության առջև։ Իհարկե մտահոգի չէր, բայց միևնույն ժամանակ այն ավելորդ չէր, այն անհրաժեշտը, որպեսզի բոլորս կարողանանք գիտակցել, ինչ է մեզ սպասվում և կարողանանք կանխատեսել ու կառավարել այն, ինչ որ մեզ սպասվում է։
պետք է աշխատենք, շատ աշխատենք, պետք է պլանավորենք մեր անելիքները։ Պետք է գործենք այն կանոններով, այն գիտական կանոններով, որոնք կան կառավարման ոլորտում։ Իսկ դրանցից ամենակարևորը հետևյալն է։ Ամենակարևորներից մեկը հետևյալն է։ Օրինական ճանապարհով ընտրված իշխանություններին չի կարելի փոխարինել օրենքով չնախատեսված, համանդրությամբ չնախատեսված իշխանությամբ։ Պետք է վստահել օրինական ընտրված իշխանությանը, լեգիտիմ իշխանությանը և նրան փոխել միայն ընտրություններով, որի հնարավորությունը Հայաստանում այլևս վերականգնված է։ Իսկ եթե հանրության շրջանում զգալի մարդկանց մոտ այդ վստահության կապիտալը չկա։ Օրինակ Վազգեն Մանուկյանը շատ ներողություն եմ խնդրում, Վազգեն Մանուկյանը ասում է, որ ինքը 1996 թվականից այլևս չի հավատում ընտրությունների մեխանիզմին, որտեղ դրանք մաշված մեխանիզմներ են, և ինքը անգամ ասում է, որ 2020 թվականի պատերազմից հետո բազմաթիվ շարժումների ընթացքում ինքը հորդորել է արտահերտ ընտրություններին չմասնակցել քաղաքական ուժերին և գնալ այլ ճանապարհով, ինչպես հիմա է ասում, գնալ ազգային ժողով, ընտրել նոր վարչապետ և վերջ, ինչպես տեղի ունեցավ Արցախում։ Հիմա սա ունես դրական ճանապարհը, չէ՞ կարող են, չէ՞, ազգային ժողովի միջոցով ընտրել ինչ-որ մեկին։ Եվ դա նոր ընտրված վարչապետը տեսականորեն եմ ասում, կլինի քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից, և մեկ տարի նրան հնարավոր չի լինի անել իմպիչմենտ, հեռացնել իշխանությունից։ Սա ինչ է տալիս մեր երկրին, ինչ է փոխում սա, այն ինչ որ հնարավոր է անել այս միջոցով, այս գործիքակազմով, հնարավոր է անել արդյոք, իհարկե ոչ, իշխանապողությունը ինքը նպատակ չէ, իշխանապողությունը դա միջոց է, իսկ որ նպատակին հասնելու համար, արդյոք այն պիտանի ու անհրաժեշտ ու բավարար է այդ նպատակին հասնելու համար։ Ստացվում է, որ դա ուղղակի հենց ինքը նպատակ է իշխանապողությունը, Նիկոլ Փաշինյանին հեռացնելը։ Իսկ այն թեզերը, որոնք առաջ են քաշվում և հրապարակում և հայտարարվում են, դրանց մեջ ամենագլխավորը հետևյալն է. լավացնել հարաբերությունը Ռուսաստանի հետ։ Եվ մնացած բոլորը ընդամենը դեկորացիա և դիզայն։ Մնացած ամենը մանիպուլյացիա։ Իսկ արդյոք միայն մենք պիտի լավացնենք հարաբերությունը ինչ-որ մեկի հետ, այդ ուժը, չպետք է արդյոք կատարի իր պարտականությունները օրենքով նախատեսված, միջազգային պայմանագրերով նախատեսված, արդյոք այդ երկիրը, որի նկատմամբ այդպիսի հավատարմություն կա և այդպիսի մղում կա, նվիրվածություն կա այդ խմբի կողմից, արդյոք կատարել է իր չգրված պարտավորությունները մեր նվիրված ժողովրդի հանդեպ նկատմամբ, քանի բանաձև մակում չընդունվեց հենց նրանց ջանքերով, իսկ այդ բանաձևերը ընդունվելու պարագայում նաև միջազգային խաղապահներ կարող էին լինել Արցախում, այո, հենց Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչների ջանքերով դարվեց, որպեսզի տեղի չունենա այդ բանաձևերը չընդունվեն, ով է ում դաշնակիցը, ով է ում նվիրված, ով ում պետք է լինի հավատարիմ։ Կատեգորիաները կարծես քաղաքական չեն։ Երկու հարց ունեմ կապված մասնավորապես մեր միջազգային իրավական հարցերին։ Մենք շարունակում ենք գերիներ ունենալ, հիմա Արցախում եւս գերեվարված մարդիկ կան վերջին ռազմական գործողությունների շրջանակներում, այստեղ ինչ անելիք ունենք, պարոն Զայնալյան, բավարար են արդյոք պետության ջանքերը, արդյոք հնարավոր է ավելի արդյունավետ գործել, եւ ի վերջո ինչ շրջափուլում է ադրբեջանական կողմը դադարելու այս հակամարտկային գործողությունները ու իրապես դատապարտվելու միջազգային հանրության կողմից։ Ադրբեջանի նկատմամբ Հայաստանի քաղաքացիների մասնակցությամբ 6 վճիռ կա եվրոպական դատարանի, որոնցով ճանաչվել է խախտումը։ Կան միջանկյալ դատական ակտեր, որոնցով պարտավորեցնում են Ադրբեջանին կատարել պայմաններ, որոնց չկատարելու դեպքում դրանց վերջնական որոշումը կարող է իմաստազրկված լինել, դրանք է հրատապ միջոցներն են։ ՄԱԿ-ի արդարադատության դատարանը ունի այդպիսի որոշումներ։ Ադրբեջանը ոչ ժողովրդավարական երկիր է, տոտալիտար երկիր է, այնտեղ ապահոված չեն և պաշտպանված չեն մարդու իրավունքները, ոչ մեկ իրավունքները պաշտպանված չեն, այնտեղ ընտրություններով իշխանություն չի ձևավորվում, ինչպես որ Ռուսաստանում, այսինքն նույն կտավն են սանրի երկուսն էլ։
Այն սխալները, որոնք ես թվարկեցի, որոնք հասցրել են սրան, դրանց մեջ պետք է ավելացնել նաև այն, որ Հայաստանը ժամանակին չի սկսել միջազգային իրավական հարթակներում իրավունքների պաշտպանությունը։ Սա սխալներից եւս մեկն է։ Եթե Հայաստանը ժամանակին միջպետական գանգատներ ներկայացված էր Ադրբեջանի դեմ, երբ Ադրբեջանը ռազմական բալանսով 8 անգամ չէր գերազանցում Հայաստանին, այդ ժամանակը կօգտագործվեր վճիռների հասնելու համար եւ նաեւ միջազգային մեխանիզմների, որպեսզի Ադրբեջանը կատարի միջազգային դատականությունների այդ որոշումները։ Այս ոլորտում մենք առավելություն ունենք, այս ոլորտում մենք ուժեղ ենք եւ բավարար չափով չենք օգտագործել այդ գործիքակազմը։ Պետք է շարունակել այս ուղությամբ։ Այս դատական ակտերը ի վերջո կատարվելու են։ Հազարավոր որոշումներ են կայացվելու այս դատարանների կողմից եւ դրանք պիտի կատարվեն։ Վաղ թե ուշ պիտի կատարվեն։ Ադրբեջանում իշխանությունը հավերժ չի եւ Ադրբեջանում այս իշխանությունը իր ուժը միշտ չի պահելու։ Գալու է նաև մեր ժամանակը։ Եվ հարկավոր է սպասել, աշխատել այս ուղությամբ եւ հասնել դրանց կատարմանը։ Ադրբեջանը չի կատարում նաև եվրոպական դատանի վճիռները իր քաղաքացիների մասնակցությամբ։ Սրանք էլ պետք է կատարվեն։ Ադրբեջանում կան ազգային փոքրամասնություններ, որոնց իրավունքները երաշխավորված եւ ապահովված չեն։ Այս ուղությամբ էլ կարելի է աշխատել, որպեսզի այդ բոլոր ազգերն ու ազգությունները ունենան իրենց իրավունքները, նաև ազգային իրենց օրենսդիրմանում ունենան ներկայացուցիչներ, կարողանան նաև պահպանել իրենց ինքնությունը, պաշտպանել իրենց իրավունքները։ Սրանք նաև ճակատներ են Ադրբեջանում, Ադրբեջանի դեմ ճակատներ են, ոչ միայն ճշնամական իմաստով ասված, ոչ միայն ասված ռազմական իմաստով եւ բովանդակությամբ, որոնք չէր կարելի փակել։ Այս ճակատները պետք է բաց պահել։ Պոզիներն իսկ հողի վրա արկան նոր իրողությունները հաշվի առնելով վերջին ռազմական գործողությունները եւ երկկողմ համազայնությունները ռուս խաղապահների Արցախի, ինչպես ինքն ասում, ներկայացուցիչների իրականում իշխանության եւ Ադրբեջանի ներկայացուցիչների միջեւ ինչ որ բան փոխում են, սա նոր գործիքակազմ տալիս է, ինչու՞ մեզ հասա տալիս, որովհետեւ եթե խոշոր հաշվով կա տեղի բնակչության համաձայնությունը, ինչ-ինչ գործընթացների գնալու, 3 ամբողջ էլեկտրական համակարգը, էլեկտրահաղորդակցության համակարգերը կտրվել են Հայաստանի Հանրապետությունից վերջնականապես եւ Արցախի ամբողջ էլեկտրամատակարարումը ուրեմն միացվել է ադրբեջանական համակարգերին։ Նույնը տեղի ունենալու ջրամատակարարման, գազամատակարարման տեսանկյունից վառելիքն արդեն գալիս է Ադրբեջանից։ Ագին բեռներ կան, որ մտնում են Աղդամի ճանապարհով, արդեն այնպիսին է իրավիճակը, որ դրա մասին չեն էլ խոսում, բայց բեռները արդեն գալիս։ Հիմա սա ինչու՞ բան փոխում է, եթե Արցախի ժողովրդի կողմից, այսպես ասենք, ընտրված կամ նշանակված իշխանությունները գնացել են համաձայնության եւ պայմանները դրված են եղել Ադրբեջանի կողմից, հստակ է թվում, նաեւ ռեինտեգրացիա, ազգային ինքնավարտելքի հանձնում, պետական ուրեմն մարմինների ըստերության չեզոքացում, այդ դեպքում Հայաստանի Հանրապետությունը ինչ կարող է անել։ Հայաստանի Հանրապետությունը միջազգային ատյաններում եւ դիվանագիտական ճակատում պայքարում է Արցախի հայության իրավունքների համար, մեր հայրենիքի համար է պայքարում։ Որքանով որ այն հնարավոր է, իհարկե մենք երբեք չենք կարող բավարարվածնել դրա արդյունքներից, անկախ ջանքերի քանակից չենք կարող բավարարվածնել։ Արայք Հարությունյանը բանակցում էր եւ այդ բանակցությունների առարկան այն էր, որ Արցախը ունենալու է ոստիկանություն, Արցախը ունենալու է արտակարգ իրավիճակների ծառայություն, ունենալու են կառույցներ, ինչը անհամատ ավելի լավ վիճակ է, անհամատ լավ վիճակ է, քան այն, ինչ որ հիմա կա։ Եվ դրա համար նա պաշտոն անկարվեց, դրա համար հեղաշրջում արվեց եւ ստացանք շատ ավելի վատ արդյունք, շատ ավելի վատ հետևանք, քան կարող էր լինել։ Ինչ կարող է ես առումով համարենք այսպես, որ Արցախի բնակչությունը փոքրամասնություն է Ադրբեջանի կազմում, հիպոթետիկ։ Ինչ իրավունքներ ունի փոքրամասնությունը միջազգային ատյանների իրավական, ուրեմն, հարթակների հետ շփման մասով։ Մենք բազմիցս բերել ենք օրինակներ, Մակաոյի օրինակը, Թայվանի օրինակը, որոնցով կարող էր ապրել, կենսագործություն ծավալել, իրականացնել Արցախը,
Սակայն այս ուղությամբ գործողություններ չարեցին, որովհետև այն հակասում էր ռուսական շահին։ Ռուսաստանը արգելափակեց դա։ Նաև այս վերջին անվտանգության խորհրդի նիստում արգելափակեց այն ամենը եւ շատ նվիրված ադրբեջանական շահին, նաև Ստեփանակերտը կոչեց Խանքենդի եւ նաև արգելափակեց, որպեսզի լուծումը տրվի Կոսովոյի տարբերակով։ Անջատում հանուն փրկության։ Սա եւս մի դրսևորում է։ Դրանից առաջ եւս երկուսը եղել էր անվտանգության խորհրդում, որ Ռուսաստանը Ռուսաստանի ներկայությունը թույլ չտվեց բանաձևեր ընդունվեն արդարության համար։ Ոչ թե հայանպաստ, մենք չենք չասենք հայանպաստ, որպեսզի լիներ արդար։ Եվ նույնիսկ հիմա, երբ Արցախահայությունը լքում է իր առնվազն նվազագույնը 3000-ամյա բնորանը, հայրենիքը, չէր կարելի առանց հայտարարության, առանց ՄԱԿ-ին դիմելու դա անել, որպեսզի բացվեր հումանիտար միջանցք, որպեսզի խաղապահներ գային, դիտորդներ գային, որպեսզի դա իրականացվեր։ Սա քայլ էր, որը թույլ էր տալու հետագայում ինչ-որ լուծումներ ստանալու։ Պետք է յուրաքանչյուր քայլ այս պահին անհրաժեշտ անել, նկատի ունենալով ապագայի հնարավորությունը։ Դա էր անհրաժեշտ անել։ Դիմել ՄԱԿ-ին, ասել բացեք միջանցք, որպեսզի մենք լքենք մեր հայրենիքը, որովհետև անհնար է այստեղ ապրել։ Ինչու անհնար, որովհետև դա հաստատված է նաև դատական ակտերով։ Ադրբեջանի իրավազորության ներքո գտնվող ազգության փայի համար կյանքին վտանգ է սպառնում եւ այն ավարտվում է սպանությամբ, խոշտանգումներով։ Այդ 6 դատական ակտերը, որոնց մասին ասացի, դրա մասին են։ Պետք է սա անել, որը չի արվել։ Նախավերջին հարց վերաբերում է Հռոմի ստատուտին, պարոն Զայնյանյան։ Ռուսական կողմը սա իհարկե շոտած ընդունեց, ասելով, որ սա ուղղված է Ռուսաստանի Դաշնության, Հայաստանի Դաշնակցի դեմ։ Հայկական կողմը մի քանի անգամ նշեց, որ սա առնչություն չունի Ռուսաստանի Իդարության նախագահ Վլադիմիր Պուտինի, ուրեմն օրդերի հետ, որը դուրս է գրել դատարանը։ Որքանով է սա մեզ համար կարևոր և ինչ գործիք է մեզ առհասարակ տալու։ Ամեն դեպքում աշխարհի ոչ բոլոր երկրներն են ստատուտի վավերացման ճանապարհով գնացել և միջազգային դատարանի անդամ չեն համարվում, քրեական դատարան։ Սակայն այդ դատարանը ունի իրավազորություն, լծակներ ունի, ապահովելու արդարությունը, և մենք դրա կարիք ունենք։ Մենք մեր իրավունքները պաշտպանելու բոլոր միջոցները պետք է օգտագործենք։ Դա մեր բնական իրավունքն է, դա կենդանական իրավունք է, ինքնապաշտպանությունը։ Մենք պետք է դրան դիմենք։ Եվ անշուշտ Հայաստանը չէր ձերբակալելու Պուտինին և տար միջազգային քրեական դատարանին։ Դրա մասին հայտարարվել է, դրա մասին ծանոթացվել է, խոսքը Ադրբեջանից և Թուրքիայից պաշտպանվելու մասին է։ Մենք իրավունք ունենք պաշտպանվելու։ Մենք իրավունք ունենք ունենալու նաև զենք զինամթերք, թնդանոթի արկեր, որի համար վճարել ենք մեր ստրատեգիական դաշնակցին և չենք կարողանում դրանք ստանալ, որպեսզի մենք կարողանանք հավասարացնել ռազմական բալանսը կամ կրճատել այն արդյունավետ տարբերությունը, որը թույլ կտար Ադրբեջանին հաղթել մեզ, որպեսզի մենք կարողանանք դիվանագիտական հարթության մեջ լուծել խնդիրները, ոչ թե ուժի կիրառմամբ կամ ուժի սպառնալիքի կիրառմամբ։ Մենք պիտի վաղուց վավերացրած լինեինք Հռոմի ստատուտը և մտնեինք այդ գործիքի պաշտպանության տակ։ Ոզենելեն, չեմ կարող չօգտվել պահից և չհարցնել, ինչպիսի որոշում ունեք մասնավորապես կապված քաղաքական ընտրությունների, դրա արդյունքների և ձեր հետագա քաղաքականության վերաբերյալ, արդյոք կան որոշակի քաղաքական քննարկումներ, ի վերջո շատ հարթին իրավիճակ է, ինչ որոշում եք կայացրել կուսակցությունը։ Դեռևս որևէ առաջարկություն չկա, դեռևս որևէ քննարկում չկա այս թեմայով, տրամադրություն ևս չկա։ Նոր ընտրության հետ կապված կարող եմ ասել, որ այս պայմաններում Երևանում նորից քարոզարշավ իրականացնել և նորից ընտրություն անցկացնել, դա կլինի անարդյունավետ և էգոիստական։ Պետք է մտածել
ձևավորել իշխանություն եւ կառավարում իրականացնել։ Պետք է նկատի ունենալ, որ անիշխանությունը շատ ավելի վատ հակաօրինական, հակասահմանադրական, հակաիրավական վիճակ է, քան վատ իշխանության առկայությունը։ Սա եւս կառավարման կանոններից է, դոգմայից է։ Պետք է Երևանը ունենա իշխանություն եւ իրականացնի կառավարում։ Մենք մեծ մարտահրավերներ ունենք։ Մենք պետք է ապաստարանները կահավորենք, պետք է ռեզերվներ կուտակենք, պետք է վարժեցնենք մեր քաղաքացիներին, պետք է պատրաստ լինենք, որպեսզի մեր գործի խաղ ապրենք։ Առանցքային բան է, բայց կարծես ոչ մի կերպ դրան չեն գնում, որովհետև մեր ապաստարանները մեծամասամբ կամ գիշերային ակումբներ են, կամ խանութներ, կամ վարսավիրանոցներ, ես պիտի գտնենք դրանց լուծումները, պիտի դրանց լուծումները գտնենք, մենք կարիք ունենք դրանց, ունենք կարիքներ ռեզերվների եւ պետք է վարժված լինենք։ Ազենելյան, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք մեզ։ Համբերություն բոլորիս եւ խոհեմություն։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնում եմ, որ տաղավարում հյուրընկալել էի Հանրապետության կուսակցության փոխնախագահ Արտակ Զեյնալյանին, մնացեք մեր եթերում, շարունակում ենք։